Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-ի անալիքը և այսօր նորից գրական էջերից մենք հրավիրել ենք Նարէ Սոսեին ներկայացնի հերթական հերոսապատումը։ Այս անգամ շատերը գուցե նրան ճանաչում եք, մայրիկ Լիդայի որդու Դավիթ Առուշանյանի մասին է պատմված Նարէ Սոսեի և ողջունենք Նարեին։ Նարէ, բարև Բարև։ ձեզ, մի փոքր դուք ինձ պատմեցիք, ում մասին է խոսքը, և խնդրում եմ այս անգամ մեր արդեն մշտական դիտողները գիտեն, որ մենք որդիների կանչ ՀԿ-ի նախաձեռնությամբ և դուք սկսել եք տարբեր ռեալիստական պատմվածքների շարքը, առայժմ դրանք 5-ն են, մենք արդեն ամեն հաղորդմանը ներկայացնում ենք մեկ պատմված, և այս անգամ դուք ինչ եք մեր համար կարդալու և ում մասին է այդ հերոսապատումը։ Գիրքը ընդհանուր կոչվելու է, լինելու է հինգ, ընտրել ենք հինգ զոհված հերոսի և հինգ ետ վերադարձած մեր տղաների, հերոս տղաների, գործողություն կատարած հերոս տղաների, այսինքն 10 անձնավորության մասին, լինելու է պատմվածքների կարգով, արդեն որոշեցինք 3 երեկոյան, սա վերջին մեր բանն էր, մտաղացում եմ, որ որոշեցինք, դնելու ենք, գրվելու է գրքի վերնագիրը արծիվների երգը, բայց առանձին պատմվածքներով լինելու է յուրատիպ ամեն մեկին ներկայացնող իրենց վերնագրերը և առանձին, որովհետև դրանք առանձին պատմություններ են, տարբեր վայրերում տեղի ունեցած, բայց մի ամբողջական նույն Արցախում։ 44-օրյա պատերազմը մեր հերոսներին, փակագծում ներքևում գրված է լինելու գրքի, արծիվների երգի տակ, գրված է լինելու 44-օրյա մեր հերոսների, հերոսապատումից, մեր հերոսների կյանքից։ Այս անգամ ինձ շատ սիրելի Լիդա Մայրիկի որդուն եմ անդրադարձել, ու երբ արդեն դու սկսում ես ծանոթանալ, հարցնել Դավիթի զինակիցներին, առանց Լիդա Մայրիկի, մնացած բաներն ասեմ, որ Լիդա Մայրիկը ինքը այդքան էլ շատ չի գովել իր տղային մեծ արման մեջ, ինքը ավելի շատ է հայրենիքի այս փրկության վիճակի մասին է մտահոգ։ Եթե չհամախմբենք, հույսներս դնենք Նիկոլի բարեկամության վրա, որ երկու թուրքերի հետ ուզում է բարեկամություն անի, դա չի լինելու։ Նիկոլ, դու գնա թուրքերի հետ բարիշի, ես թուրքերի հետ, մենք ու թուրքերի հետ, բոլորս, հայ ժողովուրդը թուրքի հետ բարեկամություն, անողը չի։ Ու ինքը ակտիվ, չնայած իր տարիքին պայքարում է։ Ու եթե սկսում ես արդեն ուսումնասիրել Դավիթի անցած ճանապարհը, Դավիթի ապրածը, հասկանում ես, որ այո, Լիդա Մայրիկներն են Դավիթներ ծնում, որովհետև իսկականից, ասենք, արդեն սկսում ես չհասկանալ, ով էր ումից վարակվել այրիներ սիրություն այսպես ասած ճակետներում, որովհետև ոնց որ ընենց զգացողություն էր, որ իրենք իրար հետ մի ամբողջականություն են, ու եթե ընդեղ հայրերի կերպարը կար, Դավիթը շատ շուտ է հորը կորցրել, դեռ չծնված, ու հիմնական նրա, ասենք, դաստիարակությամբ զբաղվել է Լիդա Մայրիկը, միայնակ է մեծացրել, դժբախտաբար, բայց կարողացել է նրա մեջ այդ տղամարդ տեսակը, Շահումյանցու, Գյուլիստանի Մելիքության, Շահումյանցու, այդ հայ պարիսեցի են իրենք, հարմատական, կարողացել է պահել այդ ոգին, այդ եղնիկասարերի, արեգասարերի, արեգալերների, այդ ոգին կարողացել է կենդանի պահել երեխայի մեջ, անգամ որովհետև բանը Երևանում, որովհետև Դավիթը մեծացել է Երևանում, ծնվել է Երևանում, մեծացել է Երևանում։ Ու բայց այսպես ասած, ես օրինակ միշտ ասում եմ, որ Շահումյանը դա Արցախի անբաժանելի մասն է, Արցախ Հայաստանի անբաժանելի մասն է, դա իմ համոզմունքն է, Արցախի արմատներ ունի եւ Լիդա Մայրիկը եւ Դավիթը Շահումյանի հայ պարիս գյուղից են։
Հիմա ես ուզում եմ վերնագրել եմ Արեգասարի երկաթե ձիավորը, որովհետև իր պապու, իր ձի, սիրող ձիավոր Սարեցի պապու կերպարը միշտ Դավիթի մեջ շատ ակտիվ ա եղել, ու ինքը միշտ սիրել ա, ասենք, ձի հասկացողությունը, իսկ իր ձին եղել է երկաթե, ինքը Ես տանկիստ կարծեցի, հա, այդ տանկիստի պահով այո, երկաթի իր ձին եղել է երկաթե, ու ես դրա համար այդ ասոցիացիան ձիու եւ տանկի համատեղել եմ, կարծում եմ ես միակը չեմ գրողներից, դա հաճախ է արվում, ու իրա դեպքում, Դավիթի կերպարի դեպքում դա շատ ընտիր համադրվում է, էլի, որովհետեւ իր համար դա նույն համարժեքն ունեցող բան էր։ Հիմա հեսա որ կարդանք, կտեսնեք, բավականին լսում եմ, հա, որպես տղամարդ բավականին երջանիկ տղամարդ է եղել, բավականին որպես որդի բավականին սիրված որդի եղել, որպես ամուսին բավականին սիրված ամուսին է եղել, դե իր բնավորության համաձայն, Սարեցու այդ կոշտ գենետիկայի համաձայն ապրելակերպով, բայց ունի 4 զավակ, մի աղջիկ 3 տղա ունի, ու ինքը իր տղաների համար ոնց որ անգամ իր չապրելով, իր զորված լինելով, բավականին հաջող դաս է, դաս է հետագա ապրելակերպ, ուղեցույց է ավելի ճիշտ, դրա համար էլ, որպեսզի երկար չխոսենք, ուղղակի կարդամ, որովհետև դա արդեն ավարտական գործ է, կարդամ ու արդեն անդրադառնանք մնացած հարցերին, եթե կունենաք։ Իհարկե, ինչպես միշտ։ Արեգասարի երկաթե ձիավորը, արևը սկսեց թեքվել դեպի Արեգասարի թիկունքը, պատերազմի թեր լուսաբացից հետո այդ տարօրինակ անդորը մի տեսակ լարված մթնոլորտ էր ստեղծել, ինչ որ երկար են լռում, ձեռքի ժամացույցին նայեց Իվանյանի տանկային գումարտակի հրամանատար մայոր Դավիթ Արուշանյանը, պատրաստվում են շանծնունդները, ինքներեն ասաց, հողաթմբի վրայից ոտքի ելավ, թափ տվեց համազգեստը ու մոտեցավ ուտելիքի արկղին, ուր առհասարակ կռվողներին բերած հացն էին պահում, ետ տարավ ծածկոցը, մի կտոր հաց ու պանիր էր մնացել, ես ձեր մարդ հասողի, երեք օրեզին, որը սոված ծարավ կռվում է, անզեն, հեսա մեր տանկերի ձինամթերքն էլ կվերջանա, երևի էշերի, հեչ վեջը չի, նժդեհը ճիշտ էր էլի ասում, երբ ասում է, ամեն ազգիր տականքն ունի, հայի տականքը ոչ մեկը չունի, ձերքի ափի մեջ սեղմեց կիսաչոր հացի մեջ պանլի կտորը, ու գոռաց, հովո, արի հաց ուտենք, հիմա հրամանատար, լսվեց 18-ամյա տղայի ձայնը, ու վազելով մոտեցավ բեղմորուքը հազիվ ծլած մի երիտասարդ, տանկը զապրավկա է մարել, մի քանի արկ դեռ ունենք, հրամանատար, եթե մինչև լուսաբաց ձինամթերք չհասցնեն, թքելու ենք, ձերքերդ լվա, արկեր, ես մի կտոր կերել եմ, ակամայից ստեց Դավիթ ու մտածեց, ջահել եմ, մեղք է, ես կդիմանամ, որբ է իր համար անգամ աղոթող չունի, ակամայից հիշեց մորը Լիդային, կարոտեց իր անհոգ մանկությունն ու հոգսաշատ մորը, հիշեց նրա մսակտորներով կարմրեցրած իր այդքան սիրած ժարիտ կարտոֆիլը, ու թե ինչպես էր խաղալուց սովածացած քրտնած վազում տուն ու փորձում արագ մի կտոր բան ուտել, որ նորից բակ վազի իրեն սպասող ընկերների մոտ, ու մոր ժպտա մռայլ հանդիման անգամ, ձերքերդ լվա, նստի նորմալ կեր, խաղը չփախավ, ակամայից ժպտաց, հիշեց սրտնեղած կնոջը Լուսինեի խոսքերը, ոնց ճաշեմ սարքում, մամայիդ նման չի ստացում, տես դու էլ ես ասում, որ կարտոֆիլը լավ չի կարմրել, գրկում էր փոքրամարմին կնոջ ուսերը, կարևոր չէ, կարևորը, որ քո մոտ ուրիշ բան է լավ ստացվում, կատակում էր, տես 4 զավակ ես ինձ նվիրել, կարոտեց ընտանիքը, որդիներին, Ալեքսին, Դանելին, Հայկին, իր փոքրիկ հրեշտակին, աղջնակին, որ իր մոր անունն էր կրում, Լիդուշիկին, հայի ճակատագիր է, միթե իր տղաներն էլ անհայր են մեծանալու, մտածեց տակավին իր ծնվելուց առաջ հորը կորցրած հրամանատարը, Տեր Աստված, կանես այնպես, որ լավ հայեր մեծանան, աչքերը երկին քառեց երիտասարդ տղամարդը ու քայլեց դեպի իր երկաթե երիվարը, մոտեցավ, շոյեց կողը, հը, ասլան,
պատրաստ ես չէ թուրքի հերա անիծելու։ Այսօր թաղելու ենք դրանց, փոշմանելու են, որ ծնվել են։ Շահումյանը երկու քայլի վրա է, ես պիտի պապիս գերեզմանին խունկ ծխեմ։ Այնքան էր մտքերով տարվել, որ ինքն իր հետ բարձր էր խոսում ու չէր նկատել։ Ստաֆեց, երբ թիկունքից լսեց իր 18-ամյա օգնականի Արինի ձայնը. Հրամանատար, այդ հոգի ես կանչում։ Չարաճիճի տղան ժպտաց, կրակոտ սև աչքերը հառելով դավթին։ Հա, հացը պրծավ։ Թուրքերին ծամողների հոգի եմ կանչում, ասում եմ, ինչ որ այդ շակալները երկար լռեցին, մի քիչ ճմրթենք։ Կգան հրամանատար, կգան, հառաչեց մոտեցող Հովիկը։ Սրանց ատամի տակ շիրա է մնացել, գիտեն, որ Գերագույն գլխավոր հրամանատար չունենք, դասալիքի մեկն է։ Դավաճանված ենք, տղերք, բայց ես պարտված ետ չեմ դառնա։ Արա երեք տղա ունեմ, ես ոնց նրանց աչքերին նայեմ, եթե Արցախը զիջեմ, Արցախցի կնոջս, ինչ ասեմ, ասեմ վախկոտ ամուսին ես առել։ Չէ տղեր, ես կռիվ եմ տալու։ Բայց դուք դեռ շատ ջահել եք, դեռ կյանքը ձեր առջևում է, չեմ ստիպի մնաք։ Էստեղ դժողք է լինելու, կարող եք ետ գնալ, ձեզ չեմ մեղադրի, ասաց 31 ամյա հրամանատարը սիգարետ վառելու։ Ի, ծարսեղավ Արենը, կարծում ես մենք վախկոտ տղերք ենք, թե թասիբ չունենք, հրամանատար նեղացնում ես, մենք մնում ենք հրամանատար, ասաց Հայկը, ես որ տղա եմ, բայց հարազատներս հորս մասին այնպիսի լավ բաներ են միշտ պատմում, որ հպարտանում եմ, ուզում եմ հետո երբ տղա ունենամ, իմ տղան էլ ինձնով կարողանա հպարտանալ։ Մեզանով ամբողջ ազգն է հպարտանալու տղերք, մենք դեռ գետաշեն ենք հասնելու, ու երբ հաղթած ետ դառնանք, դավաճանած վերի էշալոնի հայախոս թուրքերը դեռ մեզ պատասխան են տալու։ Գնանք պատրաստ ենք, ուրեմն հետո ժամանակ, ուրեմն գնանք պատրաստ ենք, ուրեմն հետո ժամանակ չենք ունենա։ Դավիթ Հարությունյանը ծնվել էր Երևանում, Երևանում բնակվող արցախցու ընտանիքում։ Շահումյանի հայի Փարիզ գյուղից մայրը Լիդան Երևան էր տեղափոխվել սիրելին կորցնելուց հետո։ Դեռ շատ փոքր տարիքից սիրեց ձենքը, քանի որ կապը հայրենի գյուղի հետ ուժեղ էր, ու Շահումյանցու մարտական ոգին գեներով էր երակների մեջ։ Դպրոցում լավ էր սովորում, բայց մասնագիտության հարցում երբեք ընտրություն կատարելու մտորում չէր ունեցել։ Նա միշտ գիտեր, որ դեռ վաղ տարիքից ասում էր, մոնթե եմ դառնալու։ Ուստի դպրոցը ավարտելուց հետո, երբ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան դիմեց, ոչ ոքի մոտ ոչ մի հարց չառաջացավ, քանի որ բոլորը շրջապատում գիտեին, որ նժդեհապաշտ ցեղակրոնի միակ ճանապարհը դա էր, ու այլ ընտրանք լինել չէր կարող։ Երբ մարտի 1-ին խժդժությունները եղան, արդեն լեյտենանտ Որդուն երկար փնտրելուց հետո գտած մայրը հարցրեց. Ով է այդ Նիկոլ Փաշինյանը, Կորլեոնի, Լևոնելի, ինչ է ընկել այս խեղճ ազգի ջանին, ինչ են ուզում։ Մամ, դառը քմծիծաղով մորը գրկել էր որդին. Հանգստացի, այս անգամ այդ դավաճանշների դեմը առնել կարողացանք։ Քիչ էր, որ Գետաշենն ու Շահումյանն են ծախել հավայի հաջող շները, հիմա էլ ուզում էին ետ գալ, որ Արցախն ու Հայաստանը տան թուրքերին։ Ես դրանց ազգադավ մերը, իսկ այդ Նիկոլ կոչվածի մասին նժդեհը լավ է ասում, մեր ցավը այն չէ, որ կան թուրքեր, մեր ցավն այն է, որ կան թուրքանման հայեր, եթե իհարկե այդ թուլեն հայը։ Մի երեկո էլ եկավ տուն ու հացից հետո բռնելով մոր ձեռքը ասաց, մամ, ի բան եմ ասում, բայց խոստացի, որ չես նեղվելու, Լիդան ակամայից լարվեց, բայց լուրը շեշտակի նայեց որդու աչքերին, մի խոսքով դիմում եմ գրել, որ ինձ ուղարկեն Արցախ ծառայելու։ Ու չթողնելով մայրը մի բառ ասի, շարունակեց, մամ ջան, ես հասկանում եմ, որ դու մենակ ես մնում, բայց հասկացի, իմ տեղը Արցախում է, ես արցախցի եմ, եթե ես Արցախ չպաշտպանեմ, ելով է պաշտպանելու, ես պիտի գնամ, որ Շահումյանը ետ բերենք, որ նորից հայ Փարիզ գնանք, պապի տուն, կարալոկուն նուր քաղենք, ես գիտեմ, որ ես քո միակն եմ, բայց իմ միակն էլ Հայաստանն է ու իմ հայրենիքը, ես պետք է Արցախ գնամ։ Մայրը հազիվ զսպելով արցունքները ձեռքը դրեց տղայի, իր ձեռքը ամուր բռնած ձեռքին, գնա տղա, դու Արցախին ավելի շատ ես պետք, քան ինձ, Աստված քեզ օգնական, ես էլ շուշուտ կգամ քեզ տեսության, ես քո ճամփան չեմ փակի, դու հայրենիքի զինվոր ես։ Դավիթը զարմացած նայեց մորը ու ժպտաց, քո նման մայրերն են ծնել նժդեհներ, Լիդա տատիկ,
Նշդեղնի զուր չեր ասում, որ հայոց մայրիրի ափերի մեջ փնտրեք ազգի փրկությունը։ Շնորհակալ եմ, ամ, որ ինձ ճիշտ հասկացար։ Մայրը գրկեց որդուն, որդու գլուխը առանց բառ անգամ ասելու աչքերում փայլատակած արցունքի կաթիլները թաքցնելու համար։ Ու Դավիթը մեկնեց Արցախ։ Մայրաքաղաքում մեծացած տղայի համար այստեղ ամեն ինչ նոր էր, բայց այնքան հարազատ ու իրենը, որ ամեն անգամ ինչ-որ բանի ընտելանալու կարիք չեղավ։ Ասես այստեղ էր մեծացել։ Շատ կարճ ժամանակ անց դարձավ նոր ընկերների համար մեր Շահումյանցի Դավոն ու սիրեց Արցախը, իր Արցախը, նրա ամեն քար ու թուփը։ Ասես երակներով էր զգում արյան կանչով դիմագրավում էր իբր խաղաղություն կնքած թուրքերի դիվերսիաները, դիվերսիաներին հավատալով, որ մի օր իր պապերի նման ձիով Գյուլստանի բերդ է ելնելու։ Պարզապես իր նժույգը երկաթից էր։ Նա տանկային կորպուսում էր ծառայում։ Ստեփանակերտում սենյակ վարձակալեց, որ դիրքերից տուն գալու ժամանակ Երևան չգա, քանի որ ընդամենը մի երկու օր էր հանգստյան ժամանակ ունենում։ Այստեղ էլ գտավ իր կեսին, իր լուսնյակին, ինչպես ինքներ ասում, իր լուսինեին։ Հերթական անգամ Աղդամից Ստեփանակերտ եկավ հանգստի ու ճամփին կարտոֆիլ առավ, զանգեց մորը. «Մամ, լավ ես, առողջությունդ ո՞նց է, լավ եմ, բալա, դու լավ ես, ո՞նց են գործերդ»։ «Վատ են, մամ, ինչի ախոխա, ինչ է պատահել»։ «Շահումյանը դեռ չենք վերցրել, կարտոշկի ժարիտն էլ չի կարմրում»։ «Կատակի տվես տղան»։ Այ գժուկ լսվեց մոր ծիծաղը լսափողում։ «Վախեցա, ասի լուրջ բան կա»։ «Շահումյանը դեռ կվերցնենք, իսկ կարտոշկի ժարիտ անելուց թավայի բերանը մի փագի, կրակը շատ թեժ մի արա, թող կարմրի»։ «Ապրես, մամ ջան, սովա մահից մի ապակա գեներալ փրկեցիր»,  շարունակեց կատակել Դավիթը։ Հասավ շենքի մուտքի մոտ ու արագ աստիճաններով բարձրանում էր տուն, երբ հիշեց, որ աղջ ունի, իսկ առնել մոռացել են։ Արդեն պետք է ետ իջներ աղ առնելու, երբ աստիճաններով իջնող մի աղջիկ տեսավ։ «Գուրջան, սպասի, մենակ չմտածես, թե քեզ խոստանում են»։ «Չէ, դու սիրուն աղջիկ ես, բայց ինձ այս պահին քեզանից աղ է մենակ պետք»։ «Աղ»,  զարմացած ժպտաց աղջիկը, ուշադիր զննելով զինվորական համազգեստով տղային։ «Լուրջ մենակ աղ ես ուզում, գնանք աղ տամ, ունեմ, կտամ»։ Աղջիկը շրջվեց ետ, բացելով իր տան դուռը, ներս հրավիրեց, «Ներս անցի, հիմա աղ կտամ»։ «Ձեթ ունես»,  հանկարծ հարցրեց տղան։ «Հա, ինչի ձեթ էլ տամ, հիմա կտամ»։ «Չէ, ուղղակի պատասխանի հարցերից»։ «Ձեթ ունես»։ «Ունեմ»։ Այս տարօրինակ տղայի ասածներից կրկին զարմացած ժպտաց աղջիկը։ Իսկ ամուսին, «Այ, ամուսին չունեմ»,  նորից ժպտաց Լուսինեն, զարմանքից փայլող աչքեր տղային հառելով։ «Ապրում եմ եղբորս հետ, այստեղ վարձով»։ «Վերջ, այլ հարցեր կան, պարոն հրամանատար»։ «Դեռ հրամանատար չեմ, բայց շտով կլնեմ, խոստանում եմ»։ «Իսկ կարտոշկա ժարիտ անել գիտես»։ «Կարտոշկա ժարիտ, հա, ոչ չգիտեմ»,  տարակուսից աղջիկը։ «Ահա, այ էս կարտոշկան ժարիտարը ուտենք»։ Իմանում էլ Դավիթը։ «Ես էլ Լուսինեն եմ»,  տղայի տարօրինակությունից տակավին ուշքի չգալով ասաց աղջիկը։ «Շատ հաճելի, Լուսնյակ ջան, դե հիմա տնավարի արագ ժարիտը»։ «Արա, քանի դեռ մի ապագա գեներալ քո պատճառով սովամահ չի եղել»։ Այդ օրը երկար խոսեցին ճաշի սեղանի շուրջ, տուն վերադարձած Լուսինեի եղբոր հետ ծանոթացավ Դավիթը ու հրաժեշտի պահին տղային ասաց. «Ես լուրջ մարդ եմ, ախպերս»։ «Քուրիկ, լավ աղջիկ է, դուրս եկավ, ուզում եմ իմանաս, որ ուզելու եմ»։ «Խելոք կմնաս, Լուսնյակ աղջիկ, քեզանից վատ բան չլսեմ»։ «Բայց մենք դեռ նորմալ ծանոթել չենք»։ «Ոնց ծանոթ չենք»։ «Ծանոթ ենք, ամեն ինչ իրար պատմեցինք, քանի ժամ է խոսում ենք»։ «Ինչ էլ որ չգիտենք, մի ամբողջ կյանք ունենք իրար հետ ապրելու»։ «Տնաշ ենք, կհասցնենք, կիմանանք»։ «Ես լավ ամուսին եմ լինելու»։ «Դու մի մտածի, դու կարևորը ինչ-որ սիրի ու լիքը տղա ծնի»։ «Ես քեզ թաքուն նման եմ պահելու»։ Դավիթի գնալուց հետո զարմանքից ուշքի չէր գալիս երկար Լուսինեն։ «Ես ինչ էր»,  ակամա հարցրեց եղբորը։ «Ուրագան է, դու ես գտել, որտեղից ես տեղել»։ «Տղու հետ չխոսեցիր, օդից գտար, թե բան կա չգիտեմ»։ «Չէ, աստիճանների վրա տեսա, աղ էր ուզում»։ «Աղ, ոնց որ թե ասեց, քեզ ա ուզում»։ «Հա, բայց սկզբից աղ էր ուզում»։ «Դե ուրեմն քո ճակատագիրն է, լավ տղա երևում, շփվիդ ես»։ Բայց երկար շփվել չստացվեց։ Դավիթին ետ կանչեցին զորամաս, մեկ օր անց իսկ վերադառնալով ասաց. «Զաքսում պայմանավորվել եմ, վաղ ամուսնանում ենք»։ Ու ամուսնացան։ Հուշերի գերկներ ընկել Դավիթը,
ու երևի երկար մնար քաղցր հիշողությունների գրկում, եթե շատ մոտ արկի պայթուն չլսվեր. Ես ձեր հարամները քթի տակ հայհոյեց տղան ու գոռաց. «Տղեր, տանկերը պատրաստ պահեք»։ Նահանջի հրամանին ենթարկվողը դավաճան է, գնացինք առաջ. Աշնանային մայրամուտի արևը սառը ժպտում էր Արեգասարին, ինքնագոհ, որ զրկել է նրան իր երբևնի ջերմությունից. Ազերիների մեծականակ զորքը օգտվելով հայերի անկազմակերպ ու անզեն վիճակից, մեծ ոգևորությամբ առաջ է շարժվում Մատաղիս, Թալիշ, հայկական գյուղերի պաշտպանական բնագծով. Հետևում Մարտակերտ քաղաքներ, հարկավոր էր ամեն գնով կանգնեցնել թշնամու առաջ խաղացումը, այլապես ավելի հարթ տարածքում ավելի դժվար կլիներ կռվել, մինչև ատամները զինված թուրքերի դեմ, քանի որ հայկական զորքը անզինամթերք էր, անսննդամթերք, իսկ հրամանատարների մեծամասնությունը վաղուց լքել էր դիրքերը զորքին անտեր թողնելով, բայց հրամանատար Արուշանյանը իր զինվորներին վտանգի պահին մենակ թողողներից չէր։ Ուստի առաջինը քշեց իր երկաթի երիվարը բեմպեն ու մխրճվեց մեծականակ թշնամու խորքը։ Նրա հետևից մարտի են նետվում նրա երկու ավատարիմ զինորները՝ Հովիկն ու Արենը։ Ամեն նոր թշնամու տանկ խոցելուց ավելի ոգևորված Դավիթը արդեն երկու տանկ էր խփել ու բավական քանակով հետևակ տրորել իր երկաթի նժույգով, փորձեր շրջվել, որպեսզի օգնի ամփորձ տղաներին, ու հանկարծ իր աչքի դեմը երկու իր սիրելի զինվորները մեկը մյուսի հետևից սեփական տանկերի մեջ վառվեցին։ Նրանց խոցված տանկերից պարզ էր, որ նրանք ողջ չեն այլևս։ Արյունը եռաց երակներում, շներ, «Ես ձեր մերը, ես ձեր բռնվեք»՝ գոռաց ու քշեց առաջ։ Եվս երկու տանկ խոցեց, բայց հանկարծ երկաթի ծանր ձայն լսվեց, ու Դավիթը տանկի մեջ լցվող ծխից հասկացավ, որ խոցել են, խոցել են նաև իր տանկը։ Ձեռքը տարավ տաքացող ուսին, վիրավոր էր, վերցրեց նռնակներն ու ավտոմատը ու դուրս թռավ տանկից։ «Չէ, դուք ինձ ողջ չեք բռնի»։ «Գերի ընկնում են անինքնասեր վախկոտները»։ «Ես գերի չեմ ընկնի»։ Վազեց դեպի մոտակա թուրքի տանկը, որը կարծես թե տեղից չէր շարժվում։ Թռավ տանկի լուկի վրա, ավտոմատի փողը պահելով լուկից ներս։ «Էյ, տեյ, շակալ, վխադի»։ «Եսլի խոչես ժից, աստացը ժվին, վխադի»։ «Տոլկը նի ուբիվայ»՝ լսվեց ներսից, ու քիչ անց վախուրած մի պատանի դուրս թռավ տանկից։ «Мне насильно привезли. Мне ваша земля не нужна. Не убивай», մորը թայոյես Դավիթ ու տանկից ներքև նետեց թուրքին, ու թուրքի տանկով մտավ թուրքերի մեջ։ Մոտ կես ժամ անց թուրքերը հասկացան, որ իրենց տանկն է հասուն արդի պես հնձում իրենց հետևակին։ Լսվեց ևս մեկ արկի պայթուն, ու վառվող տանկի հետ Դավիթը խփվեց։ «Հանեք այդ Էրմանի խելագարի դիակը տանկից»՝ հանկարծ իրարամ հրամայեց թուրքի ենիչեր, բաշի ենիչերը։ «Իգիթը, իգիթը, եթե անգամ թշնամի է, այդ ասկյարը մենակ մի ամբողջ Վաշտի դեմ երկու ժամ կռիվ տվեց. նրա մարմինը իգիթին վայել պտի հանձնվի գյավուրներին»։ «Ես թալշ եմ, Օսման չեմ, իսկ իմ ազգում իգիթին իգիթա վայել են թաղում»։ «Նրա մարմինը գյավուրներին հանձնեք պատվով»։ «Սա հրաման է»՝ ասեց աստիճանավոր ենիչերին ու հեռացավ։ Մայրը որդուն գտավ ամիսներ անց, արդեն հաշտված իր բաժին բախտի հետ, կյանքում շատ դժվարություններ հաղթահարած Լիդամայրիկը ելավ պայքարելու իր որդուն ու իր ազգին դավաճանածների դեմ, որպեսզի իր որդու որդիները անհայրենիք չմնան, որպեսզի իր որդու գործը կիսատ չմնա, որպեսզի էլ ոչ մի մայր սևազգեշ չլինի։ Լիդամայրիկը պայքարի ժամանակ ցուցադրաբար հանեց սև գլխաշորը, ասելով. «Իմ որդին մահի մացյալ է ընդունել կամավոր, ես զոհի մայր չեմ, որ անվերջ սգամ, ես հերոսի մայր եմ ու պատրաստ եմ իմ որդու կիսատ թողած գործը ավարտին հասնել»։ Իսկ նժդեհապաշ Դավիթի մոտ ամեն անգամ եռաբլուր գնալուց ուզում էր նժդեհաբար ասել. «Հավիտենական զգացումն է ծնունդ տվել հայրենիքին, սրբության զգացումը հայրենասերներին»։ Լիդամայրիկը դեռ պայքարում է։ Շատ իր լսում էի, պաստորեն ամբողջ կյանքը այս
պատմվածքի մեջը կա, եւ մենք կարող ենք հասկանալ, թե ինչ տեսակ էր Դավիթը, ինչ ծնողից եւ այդ Նժդեհյան ցեղակրոնական իր գաղափարախոսությունը։ Ինքը պաշտում էր Նժդեհ, անգիր գիտեր, դետամայրիկն ասում է, ինքը Նժդեհով քնում, Նժդեհով հելնում էր, գիրքը ծոցն էր մանգալի։ Ու այդ ժամանակ, այն ժամանակ էր, երբ դեռ Նժդեհականությունը այդքան ակտիվ չէր, դպրոցական տարիներին դեռ ևս գրադարանում պատահաբար այդ գիրքը տեսնում է, սև կազմը դուրն է գալի, փորձում է, շարժում է, բանը կարդում է ու տարվում է։ Ինքը Նժդեհապաշտություն ուներ ու ասում էր, Նժդեհական ցեղակրոնությունը, եթե ամեն երեխայի մեջ մեծացնեն, մենք կունենանք նորից Անդրանիկներ, Գևորգ Չավուշներ։ Ուղղակի այդ պատմվածքը նաև լսելով, այդ պատերազմի ամեն անգամ յուրաքանչյուր պատմություն, որ կարդում եք, Նարե ջան, անթատ մտովի ես էլ, դուք էլ, լավ Արցախը իմանալով, այն, որ դուք ասում եք Իվանյանի տանկովի դիվիզիայից սկսած մինչև այդ Թալիշի մատույցները, որտեղ ինքը այդ կռվի մեջ էր, իմ մոտս այդ կինոյի նման գնում էր ձեր պատմվածքի, հա, այս անգամ այդ ձևի գնում էր դրվագային կադրերով, ոնց են գնում, ինչ են անում, ու լավերն են, ամենալավերն են գնում։ Այդ ժողովրդական խոսքը, որ լավերը գնում են ու փաստացի պատերազմի սկզբում են ազոհվել, եւ իր շնորհիվ նաեւ Թալիշի այդ հատվածից, նաև Մատաղիսի Թալիշի հատվածից կնել է առաջ խաղացումը, այսինքն նա նաև չի հրահանգին, չի ենթարկվել, չեն ենթարկվել, ոչինքը, ոչ իր երկու զինակից պատանիները, 18 տարեկան զինակոչիկ տղաները տանկերով մտել են Թուրքիայի, մխրճվել են Թուրքիայի մեջ, խփել են սկզբից այդ երեխեքը 18 տարեկան, հետո Դավիթը արդեն կատաղած, Դավիթը Թուրքի տանկով է մտել Թուրքիայի մեջ։ 44-օրյա պատերազմի օրերին տարածված այս նկարը հայկական և ադրբեջանական մեդիադաշտում տարբեր մեկնաբանություններ էր ստացել։ Նկարում ձախից առաջինը BTR-82A է, զրահափոխադրիչ, որից ունեն միայն Ադրբեջանն ու Ռուսաստանը։ Երկրորդը BMP-2 է, HMM-2, որի մեջ եղել են հայկական ուժերը։ Քանի որ նկարում պատկերված տարածքները արդեն անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ, թշնամի երկիրը մտածածին հերոսական դրվագները սկսել պատմել, թե ինչպես է եղել ադրբեջանական BTR-ի և հայկական BMP-ի բախումը։ Իսկ իրականությունը հետևյալն է. Թալիշի դիրքերը գրավելուց հետո թշնամին առաջանում է Արեգասարի ուղությամբ, մինչ այդ արդեն Եղնիկներ զորամասի հրամանատար Արցախի հերոս Կարեն Ջալավյանի քյոխի խնդրանքով Իվանյանի Խոջալույի տանկային գումարտակից մոտահրաձգային գումարտակի հրամանատար մայոր Դավիթ Արուշանյանը իր անձնակազմով մեկնում էր այնտեղ օգնության։ Նկարում պատկերված այս միջադեպը տեղի ունեցել հենց Արեգասարի մոտ սեպտեմբերի 29-ին, երբ զոհվել է Դավիթ Արուշանյանը։ Այս վայրից քիչ հեռու այն տեղն է, որտեղ հայկական զինված ուժերը 70-ից ավելի թշնամու զինվոր վերցրել էին ծուղակի մեջ և ջախջախել։ Սա է փաստում նաև Պաշտպանության բանակի հաղորդագրությունը, որտեղ ասվում է, որ մայոր Դավիթ Նիկոլայի Արուշանյանը HMM-ով մարտի է բռնվել և խոցել հակառակորդի 4-ից ավելի զրահատեխնիկա և մեծ քանակությամբ կենդանի ուժ։ Հակառակորդի կողմից իր մարտական մեքենան խոցվելուց և վիրավորվելուց հետո խուճապի չի մատնվել և ցուցաբերելով սառնասրտություն դուրս է եկել խոցված HMM-ից, մտել այլ HMM և մարտը շարունակել մինչև վերջին արկը։ Երկրորդ HMM-ի զինամթերքը սպառվելուց հետո մայոր Դավիթ Արուշանյանը չի լքել ռազմիդաշտը, այլ մտել է երրորդ HMM-ն և հերոսաբար շարունակել մարտը, մխրճվելով հակառակորդի պաշտպանության խորքը։ Մայոր Դավիթ Արուշանյանի վճռականության շնորհիվ ստորաբաժանումը կարողացել է կատարել մարտական խնդիրը։ Դավիթ Արուշանյանի BMP-ից քիչայն կողմ խոցված ընկած է T-72 Ասլան մոդեռնիզացված ադրբեջանական տանկը և ևս 4 թշնամական խոցված զրահատեխնիկա։ Հայկական զինված ուժերի հակագրոհի շնորհիվ թշնամին այլևս չի կարողանում մոբիլիզացնել իր ուժերն ու առաջանալ Եղնիկների ուղությամբ։ Այդ էր պատճառը, որ Արցախի հերոս Դավիթ Արուշանյանի անձնակազմի BMP-ն մնում է թշնամու վերահսկողության տակ, և այդ էր նաև պատճառը, որ Դավիթ Արուշանյանը Եռաբլուրում հողին է հանձնվում միայն այս տարվա մայիսի 24-ին։ Գնացիր կռիվ տղես, որ հերոսի անուն կրես, մի բուր բայց սուր փողի համար։
մեզ կյանք մնա։ Հետաքրքիր էր, որ իսկապես այդ ռեալիստական են, որ դուք այդ գիծը վերցրել եք, գեղարվեստական մատուցման ձևը ռեալիստական, այս անգամ իսկապես շատ ամեն անգամ է պատկերավոր, այս անգամ ուղղակի նաև իր այդ գաղափարախոսությունը ինձ ցկեց, նժդեհական, որ դուք էլ ասում եք, որ Տիկին Լիդայի մասով, մենք շատերս Տիկին Լիդային տեսնում ենք, դուք ավարտեցիք դա Տիկին Լիդայով, որովհետև իր ծնողնից, իր ամեն ինչով ինքը սնվել է այդ գաղափարախոսությամբ, հայրենասիրությամբ։ Տիկին Լիդան ապրել է Հանուն Դավիթի, իր ամբողջ կյանքում նա Հանուն Դավիթի ապրել, հիմա էլ Հանուն Դավիթի երեխաների ապրում։ Նա իր կյանքը նվիրել է Դավիթի, նա հետո չի ամուսնացել, կողակից չի ունեցել, նա իր ամբողջ այդ ուժը, ներուժը, իր ամբողջ էներգիան, աշխատունակություն լրիվ ներդրել է, որ Դավիթից այդ Դավիթ կերպի, ու կերպուս, այո, իսկ Տիկին Լիդայի ճանաչողը լավ հասկանում է, որ նրանից միայն Դավիթ կարար կներ։ Իրենց այդ աղի պատմությունը, հա, կարտոֆիլի, ժարդած կարտոֆիլի պատմությունն էլ է։ Մտածված ներող բանը դրել եմ, որպեսզի ասենք լինի, կարող ասեն այդ ինչ բանը, չնչին բան ես դրել, այդ ինչ հաբան այդ մեծախոսներ լինեն, ասենք խոսքի քարքերիներ, բայց իրական այնքան նման էր, որ տարբեր հետախույզների կամ զինվորականների պատմվածներ, որ ինքը շատ քիչ ժամանակահատված ունի, գալիս է, ասենք, այդ գնումն է անում, կամ պետք է ուտի, համվի, փոխվի, պատկերացրեցի, ո եկավ ծանոթացել։ Հա, ինքը տենց ամուսնացել, մի օրվա ծանոթ են եղել, ասել ես քեզ ուզում եմ, անգամ Տիկին Լիդան ասում էր, մոտ շոկ էր, որ զանգեց, ասեց, հետո զանգում էր, ասում էր, այկենիք, քանի երեխա ունենամ, որ դու գաս Արցախ մեզ տեսնել։ Չորսն է ունեցել փաստորեն։ Լիդատան ասելա չորսը։ Ասելա լավ, ու ամեն տարի ես կուզենայի, որ այս պատմությունները ինչ-որ դուք գրում եք, դպրոցներում էլ կարդան, իսկապես դպրոցական մենք գրքերը, դա լիրիվ ուրիշ թեմայ է, Նարեջան, բայց քանի որ մենք այս հաղորդումները միայն հերոսներին ենք նվիրում, բայց դուք ինքներդ էլ հենց սկզբից, երբ որ սկսեցին, ասացիք, որ դա շատ լավ կլիներ օրինակ ծառայեր, որպես դասագիր նաև լիներ, մենք ինչ ենք տալիս մարդկանց, մենք հիմա նույնիսկ գրականության գիրքը բացել եմ, հայերին հեղինակներ չեն դնում, դասականներ չեն դնում, հիմա հերիք չի, մենք դժվարություններ ունենք տպագրության և այլնի հետ, նոր հեղինակներ ունենք, որ շատ հոյակապ բաներ են գրում, ես ներկայացրել եմ մեր գրական էջերույի հաղորդման շրջանակում, իմ ալիքում այդ playlist կոչեցյալ բաժնում կարող եք տեսնել, շատ կուզենայի, որ այդպիսի գրվածքները, նաև ձեր գրվածքը կարթեն երեխաների համար օրինակ լիներ, ինչ տեսակ մարդ հայ հայրենասեր կարող է լինել։ Նայք, շրջապատման ժամանակ Արցախում աղի խնդիր է եղել, եւ մեր ծանոթների ոչ նույնիսկ զանգահարում էին, ասում են, հա, ինչա, քարից աղ ենք սարքում, ինչ որ տեխնոլոգիաները։ Դա ժամանակ, որ ինքը աղա ուզել, հասկացող մարդը աղի կարևորությունը կհասկանա, ու լավ էր, որ մտցրել էինք այդ հատվածը։ Նայ, ինքը այդ ժամանակ, որ ծառայում էր, որ Լուսնեին ուզելա, ինքը այդ ժամանակ աղը կար, ճանապարհները բաց էր, մենք ունեինք մեծ հայրենիք, այսինքն այդ պտիրը չկար, ուղղակի ինքը մոռացել էր առներ աղը, աշյաների վրա հիշում է, որ աղջ ունի, այդ պահին այդ աղջիկն է իջնում, նայում ասիրուն աղջիկը, մտածում է ինչի չէ, երկուսը մեկում, հարցնեմ ամեն պատճառը էլի, ու ինքը ինքանալ միջական տղա էր, ասում է, հա դու տեսել ես, դուրս եկել ես, որոշել եմ, ուզել եմ, դու սիրել եմ, դուրս եկել ես հնում,
Ու ինքը տենց էլ այդ ամբողջ ընթացքում իրանք ահագին բավականին փաստացի 10 տարի ավել ապրել են իրար հետ։ Ու Լուսինեին տեսել, սիրել, ուզել է, տենց մի անգամից, ասենք ասել ինչ կա, ինչն էր խնդիրը, մորալ ասել։ Ինքան լավ կլիներ, որ այդ տեսակը օրինակ լիներ տղամարդու կերպարի կերտելու։ Հա, ուղղակի փոքրուց տիկին Լիդան էն աստիճանի է, Լիդա մայրիկը էն աստիճանի է, իրա մեջ դրել է տղա տեսակը, որ այն արարոստը, որ ասում է, այս իշխանավորները իրանք տղա չեն, տղա տեսակել չեն սիրում, այդ արու ար բառի իմաստ այնքան շատ է դրել, որ Դավիթը պարզ գիտեր, սա եմ ուզում, սրա համար եմ ուզում, այսպես պետք է լինի, այդքան բան, ասենք ինքը պարզ գիտեր, այդքան բան չի, դուք ինքներդ եք ասում, տեսեք Արամ Ռոստոմյանին եք ասում, տիկին Լիդային, մյուս հերոսների ծնողների շատ մեծ նշանակություն ունեն, որ ընտանիքում են մեծացել, ինչ գաղափարախոսության մեջ են իրենք մեծացել, պապիկով ա եղել, տատիկով ա եղել, այդ շատ կարևոր գենետիկան շատ մեծ նշանակություն ունի, եւ ես ավարտելով այս հաղորդումը կուզենայի նաեւ լսել, թե դուք ինչ պատկերացում ունեք այսօրվա երեխաներին, ծնողներին, ինչ պատգամ կտակ այս պատմությունների օրինակներով, ոնց դաստիրակ են իրանց երեխաները։ Մեր երիտասարդներին ես կհորդորեի հնարավորինս քաղքենությունից հեռու մնալ, այդ որ ասում են արևելք արևմուտք, էս ազգեն ազգ, այլապաշտությունից հեռու մնալ, ու հավատացեք, ամենաժամանակակիցը դա ձեր պապերի մշակույթն է, դա մեր պապերի մշակույթն է, որովհետև նա հավերժություն է, իսկ հավերժությունը ժամկետ չի ունենում, նորոհին չի ունենում, ու որպեսզի իսկ լինել լավ հայ, քո ազգի, եթե դու քո ազգի պաշտողը չես, քո ազգը ներկայացնողը չես, դու ուրիշների համար ոչինչ ես, ուրիշ ազգերի համար ինչ էլ դառնաս, դու կիսատ մարդ ես կամ ընդհանրապես մարդ ես, ուղղակի ինչ որ օգտագործման մեխանիզմ ես, դրա համար մի ամաչեք նժդեհ կարդալ, մի ամաչեք մեծարել մեր հերոսներին, մի վազեք այս արտասահմանյան այդ հիմիկվա մատուցվող զիբիլին, հասկացեք ջահելներ վերջապես, որ այդ ամենը արվում է, որպեսզի դուք դառնաք օգտագործելիք, կարողանան ձեզ օգտագործել իշահ իրենց, վերադարձեք ազգային ակունքներ, վերադարձեք ու հավատացեք, որ դա ամենաճիշտն է, ու դրանով դուք ձեզ կմեծարեք, մեծարվեք, մեծարեք, որ մեծարվեք։ Իսկ թե ավելի շատ ձեր ասածը ծնողներին է վերաբերվում, որտեվ երեխաները շատ լավ, մաքուր էջ են, մաքուր հոգի են, իրենց պետք է դաստիարակել այդպեսին, դրա համար ծնողների եւս կա արաբական ասացված, 6-ամսական տղա երեխային տանում են հոգևոր առաջնորդի մոտ, ասում են ուզում եմ ճիշտ ազգի համար պիտանի մարդ դաստիարակել, ասում են ինչքան է հոգևոր հայրը, ասում է 6-ամսական, ասում է 6-ամիս ուշացել ես տղա ջան, այսինքն իծոնե պիտի դա դաստիարակվի, ոչ թե անցնի որոշ ժամանակ նոր, բայց ջա երիտասարդների համար ելնելով այս 44 օրյան, որ իրանք իրանց աչքերով եւս տեսան, եթե ոչ տեղում մարտադաշտում, ապա թիկունքում դա առկա էր ու փայլուն երևում էր այնտեղ հետևանքները, խորհուրդ կտամ, սիրեք ձեր հայրենիքը, որտեվ այդ հողի մեջ ձեր պապերի արյունն է, ձեր պապերի մասունքներն է, այդ հողի մեջ ես լինելու նաև դու, եթե արժանանաս այդ հողին, այսինքն պաշտեքեն ինչ ունեք, օտարինը սիրելի չի, օտարին մեկ օտար ա մնալու, ինչքան էլ ուզեք ծառայեք, ինչքան էլ նրանց փորձեք նմանվել, չի ստացվելու։ Դե կարևորը նաև մեր միտքը ու գաղափարը կարդալն է, ինտերնետ, բայց գոնե աուդիո գրքեր լավ լսեք, այն էլ դասական հեղինակներ լսեն, ասենք մեկա թուղթի դրիչը ամենամնայունն է լինելու, ինչ ուզում են անեն, վերջում վերադառնալու են դրան, մենք հայտնի մի հատ գրող ունենք, ես անունը չեմ ուզում հիմա տամ, ուղղակի շատ սիրում եմ իրան դրա համար, ինձ մի օր ասեց, վայ ես դու դեռ թուղթու գրիչով ես բան գրում, էլի բանաստեղծություն բան ընդհանրապես գրում, ասեցի դա ամենահավատարիմն է գրողի համար, ասեց չէ, ես վաղուց կոմպյուտերի վրա եմ հավաքում, մի գիշեր էր զանգեց լացելով, աչքերը լցրած, բան հոյակապ գիրքեր ստեղծել, մի հատ հետախույզ հայ աղջկա մասին էր գրում, ու այդ ամբողջ ինչքան որ բան է, կոմպյուտերը պարզապես փչացել էր, այդ ամբողջը թռել էր,
ու նորից սկսեց արխիվում ներդես, սկսեց նորից այդ ամեն ինչը վերականգնել, նորից ասեցի տեսար, ես քեզ որ ասում եմ թուղթուբրիջի ցավատարի մեջ, կա, դա մնայունն է, դա արխիվ է, դա վերագրերը չեն վառվում, այդ ֆրազան համահուն չէ։ Լավ, Նարե ջան, սպասում եմ ձեր նոր գրվածներին, շնորհակալություն ձեր աշխատանքի համար և զոհված մեր հերոսների ծնողներին համբերություն, շնորհակալություն, որ այդպիսի մարդ տեսակ է։ Ես եմ ձեզ շնորհակալ, որ լուսաբանում եք այդ ամենը, կարծում եմ մեր երիտասարդներին դա լավ օրինակ կլինի։ Առայժմ Առայժմ, ստեսություն, սիրելի բարեկամներ։